hamis līdzi un tem. Բայց Բեյրութ աբրած երկար տարիներ։ Մինչև բադանեկան դարիք, ասենք, եղել ենք Խամիշլիում, հետո եկել ենք Բեյրութ, Բեյրութից եկել ենք Արցախ։ Առաջի քարս արդեն միշտ գաբի մեջ էինք 90-ական հաղթանակներից հետո, միշտ կենտրոնացել ենք Արցախի, Հայաստանի մասին, բայց հերվից։ 2011-ին Սիրիայի Անդրանիկ Չավուշյանը որոշել է Արցախը սիրել մոտիկից։ 5 տարի առաջ եկել ու հաստատվել է Բերձորում, հետո տեղափոխվել Աղավնո, որպես զոդող Ոսկերիչ Անդրանիկը հիմնականում աշխատել է շինարարության ոլորտում։ Գիտակցելով ենք գալի, որ անելիք ունենք, ոչ թե առնելիք, այլ դալու համար։ Ոչ մի ադեն, ասենք, օդար չենք սկացել։ Ընդհակառակ, ես որ հիմա նայում եմ, ասում ես օդարության մեջ եմ, հիմի դունն եմ։ Առանձնատունը Չավուշյաններին կառավարությունն է տրամադրել, ինչպես բոլոր վերաբնակ ընտանիքներին, բայց սկզբնական շրջանում դժվար էր, ասում է Երևանում ծնված ու մեծացած կինը Քրիստինեն։ Ամեն դեպքում ամուսնու որոշմանը պիտի աջակցեր, հիշեցնում է Արցախյան արմատներ ունի, հայրը Թալիշից է։ Սկիզբը շատ դժվար էր, բայց արմատներից վերադարձա։ Հետո հասկացա, որ ամուսնուս օգնությամբ իհարկե շատ դժվարություններ հաղթահարեցինք ու հասկացա, որ պետք է արմատներ գցես քո հողում, որտեղից որ արմատները տեն, որ կարողանաս ավելի վերև բարձրանաս։ Չավուշյանների երիտասարդ ընտանիքում մեկ դուստր և երեք որդի է մեծանում, սակայն հիմա հայրը տանն ավելի քիչ է լինում, նկատում են երեխաները։ 2019-ի սեպտեմբերին Անդրանիկ Նաղավնոյի համայնքի ղեկավար է ընտրվել, առաջադրվելու պատճառն արդարության պակասն էր, հոխատկացումներից դժգոհում էին մարդիկ։ Ես ունեի իմ գործս, աշխատանքս, գնացել եմ այդքանին այդ պատասխանատյունը գրելով, որ հարթացնել ես անօրինական բանը, և շատ չափից ավել լուրջ եմ դարել, ինչ գնով լինի, ուզում եմ կա հասնի այդ տեղ, մետքան որ ասում են, զրոյականին, որ պաշխավի օրինական ձևով։ Քանի եղանակները բարենպաստ են, Աղավնոյում շարունակում են բնակարաններ, նաև դպրոցական նոր մասնաշենք ու խաղահրապարակ կառուցել, չեն բացառում, որ առաջիկայում մինչև 100 նորակառույց տուն կունենան։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Լուրեր, Արցախ։